աշխատում եմ Benevo-ում որպես senior front-end developer. Այսօրվա մեր սեմինարի թեման լինելու է rendering server side React-ով isomorphic JavaScript. Հակերտ ներկայացնեմ ինչ է սպասվելու մեր սեմինարի ընթացքում։ Առաջի փուլում հակերտ խոսելու ենք web application-ների պատմության մասին, թե ինչպես է web application-ների աշխատանքը բաժանվում browser-ի եւ server-ի միջև։ Հետո կխոսենք ինչ է single page application-ը, ինչ է isomorphic application-ը եւ ինչ առավելություններ ունի isomorphic application-ը single page application-ի նկատմամբ։ Սեմինարի երկրորդ փուլում խոսելու ենք, թե ինչպես single page application-ից անցում կատարենք isomorphic application։ Լինելու են կոդային օրինակներ, application-ը լինելու է React-ով, բայց եթե դուք React developer չեք, դա դեռ չի նշանակում, որ ձեր համար հետաքրքիր չի լինի, որովհետև լինելու են կոդերի մեկնաբանություններ։ Սեմինարի երրորդ փուլում ունենալու ենք տեստերի արդյունքներ, որոնք կատարվել են երկու միանման application-ների միջև։ Application-ները պատրաստվել են իմ կողմից, միակ տարբերությունը իրանց այն է, որ մեկը isomorphic է, մյուսը single page application։ Լինելու են performance տեստերի արդյունքներ, ինչպես նաև social media-ում ձեր application-ի share լինելու տեսքի տեստեր։ Okay, սկսեցինք։ Նախ համառոտ խոսենք web application-ների պատմության մասին։ Ի սկզբանե, երբ որ device-ները user-ների այդքան հզոր չէին, web application-ների ամբողջ աշխատանքը ընկած էր server-ի վրա, այսինքն server-ը պատասխանատու էր application-ի համար data տալ, HTML գեներացնել ու handle-աներ user-ի նավիգացիաները։ Ուներ երկու մեծ թերություն, առաջինը UX-ներ պայմանավորված էր նրանով, որ քան որ բոլոր նավիգացիաները user-ի handle-ին արվում server-ի կողմից, դա հագեցնում էր page reload-ի։ Երկրորդ մեծ թերությունը այն էր, որ server-ից ավելի շատ resource էր պահանջվում, նույն պատճառով, որ բոլոր HTML-ները գեներացվում էին server-ի կողմից։ Ժամանակի ընթացքում, երբ որ device-ները ինչ-որ չափով զորացան, եկավ single page application-ի գաղափարը, որը ի տարբերություն server side rendering application-ների HTML գեներացնելու փոխարեն request-ի ժամանակ ուղարկում էր դանդաղ դատարկ index-ը HTML եւ կար նրա մեջ մեր JavaScript ֆայլերը application-ը browser-ը ներբեռնում էր մեր JavaScript ֆայլերը application-ը init-ը լինում եւ HTML-ների գեներացիա եւ user-ի նավիգացիա handle-ին արվում միայն browser-ի կողմից։ Այսինքն server-ը պատասխանատվության տակ մնում էր մենակ data ապահովել մեր application-ի համար JSON ֆորմատով։ Նաևս ուներ երկու մեծ թերություն, չնայած նրան, որ շատ արագ մեծ տարածում ունեցան single page application-ները բոլորի կողմից սիրվեցին, բայց նաևս ուներ երկու մեծ թերություն։ Առաջինը դա առաջի տեսանելի screen-ի խնդիրն է, պայմանավորված նրանով, որ պատրաստի HTML-ի փոխարեն, երբ որ server-ը ուղարկումա դատարկ HTML, այսինքն user-ը տենում է դատարկ content, որից հետո տեղի ունենում է JavaScript ֆայլերի ներբեռնումը, դրանից հետո մեր application-ը ինքնա լինում, նոր մենք տենում ենք մեր տեսանելի screen-ը application-ի համար։ Եվ երկրորդ խնդիրը դա SEO-ի խնդիրն է, պայմանավորված նրանով, որ յուրաքանչյուր URL-ով յուրաքանչյուր request-ի ժամանակ մեր server-ը վերադարձնում է դատարկ HTML եւ մեր search engine crawler-ները չեն կարում content-ի index-ավորում կատարել։ Այդ երկու խնդիրները եկան լուծելու isomorphic application-ները, որը իրանից ներկայացնում է վերնշված երկուսի mix-ը։ Այսինքն առաջի user-ի IC-ի ժամանակ ինքը աշխատում է որպես server side rendering application, դատարկ index-ը HTML-ի փոխարեն ուղարկում է արդեն content-ով լի HTML, այն content-ով լի, որը կնկարվեր browser-ում application-ի init-ից լինելուց հետո։ Այսինքն ինչ որ կամայական HTML չի ուղարկում, այլ ուղարկում է այն HTML-ը, որը կնկարվեր browser-ում տվյալ URL-ի դեպքում։ Ու երբ որ application-ը init-ա լինում browser-ում, դրանից հետո մեր application-ը սկսում է աշխատել որպես single page application։ Այսինքն նորից նավիգացիաները handle-ն արվում browser-ի կողմից, HTML-ի մնացած գեներացիաները կատարվում են browser-ում։ Ունի մեկ խնդիր, դա time to first byte-նա, պայմանավորված է նրանով, եթե տեղյակ չեք, time to first byte-ը այն է, որ առաջի server-ից պատասխանը ձեզ եկած, պայմանավորված է նրանով մեծությունը նրա, որ ինքը
դատարկ է HTML ուղարկելու փոխարեն ինչ որ գործողություն է ուղարկում, նոր է HTML ուղարկում։ Ավելի պատկերավոր դարձնելու համար single page application-ի ու server side application-ի isomorphic application-ի աշխատանքների տարբերությունը նախ նայենք այսի, այսի սովորական single page application-ի աշխատանքն է, իրան նաև անվանում են client side rendering application, ինչ հարմ server-ը ուղարկում է դատարկ HTML, browser-ը սկսում է ներբեռնել մեր JavaScript ֆայլերը, application-ը init-ա լինում, այստեղ գրած է React application, բայց այսի բոլոր single page framework-ների համար միևնույնն է, կլինի Vue, թե կլինի AngularJS։ Application-ը init-ա լինում, նոր դրանից հետո մենք ունենք մեր տեսանելի screen-ը։ Իսկ isomorphic application-ների դեպքում, որոնց նաև անվանում են server side rendering, server-ը դատարկ HTML-ի փոխարեն ուղարկում է արդեն այն պատրաստ HTML-ը, որը application-ը init լինելուց հետո մենք ունենանք։ Պատրաստ HTML-ը մենք տեսնում ենք, դրանից հետո նոր ինքը սկսում է ներբեռնել JavaScript ֆայլերը։ Application-ը init-ը անում ու մենք ունենք այդ պահին interactive ու տեսանելի screen։ Այստեղ interactive-ի մասին դեռ չեմ խոսացել, քանի դեռ մեր application-ը JavaScript ֆայլերը ներբեռնելուց հետո init չեն եղել, մեր application-ը տեսանելի է, բայց interactive չի այդ պահին։ Okay, մեր isomorphic application-ին անցումը լինելու է React application-ի, օգտագործելու ենք React, որտեղ JavaScript libra user interface-ներ սարքելու համար, React router, որը ապահովելու է մեր routing-ը React-ի համար, Redux, որը state container-ը JavaScript application-ների համար, մեկ է React Helmet, որը document heat manager-ը React application-ների համար։ Redux եւ React Helmet-ի մասին մի փոքր կխոսեմ։ Redux-ը մեր application-ներում օգտագործում ենք JavaScript, նույն ձեւ React-ում։ Իրանից մեր application-ին անհրաժեշտ դատան վերցնելու համար, ինքը state container-ը, այսինքն այն state-ը, որը պետք է մեր application-ին։ Ունի store, որը JavaScript object-ա էր ամեջ պահվում է մեր application-ին անհրաժեշտ դատան։ Ունի action եւ reducer, ու իր flow-ն հետեւյալ ձեւը աշխատում։ Component-ում մենք կանչում ենք այդ action-ը, action-ը հիմնականում server-ից ինչ-որ data-ի է գեթանում, երբ որ data-ն պատրաստ է ալնում, այդ data-ն dispatch-անում reducer-ին, reducer-ը data-ն վերկալում է update-ը անում store-ը, ու store-ը update լինելուց հետո update-ա լինում մեր component-ը։ Կոդային օրինակով հետեւյալ կերպ աշխատում, component did mount-ը այդտեղ լավ չի երևում, component did mount-ն է ինքը կանչում է մեր component did mount-ը, դա React-ի life cycle մեթոդներից մեկն է, որտեղ React-ի դոկումենտացիայով մեզ խորհուրդ են տալի, որ data-ի գետը այդտեղ իրականացնենք։ Կանչում ենք մեր action-ը, action-ը իրանից ներկայացնում է ինչ որ request data-ի գետ, երբ որ resolve-ը լինում, dispatch-ը կանում reducer-ին, reducer-ը իրանից ներկայացնում է function նորից, որ այդ type-ով այդ data-ն վերցնում է ու store-ի համապատասխան data-ն update-ա լինում, երբ որ store-ը update-ա լինում, store-ը գալի update-ա անում այս ֆունկցիայի միջոցով մեր component-ին։ Այսքանը Redux flow-ի մասին առայժմ։ React Helmet-ը ասացինք document heat manager-ը, իրան օգտագործելու ենք մեր application-ում, քան որ CEO-ի հարց պետք է լուծենք, իսկ CEO-ի կարևոր ֆակտորներից մեկը դա meta tag-երն են։ Իրան օգտագործելու ենք meta tag-եր set անելու համար։ Երեք բան կուզեմ ասել React Helmet-ի մասին։ Առաջինը այն է, որ իր value-ները պետք է տալ մեկ string-ի տեսքով։ Այսինքն մեր սովորական HTML-ում JSX-ում որ գրում ենք React component-ի ինչ որ value, հետո string ենք ինչ որ գրում, այդ դեպքում սա սխալի է բերելու, պետք է մեկ string-ով ներկայացնել։ Երկրորդ հայն է, որ component-ից ուզում ենք կանչել meta tag-երը փոխել, պետք է այս տեսքով կանչենք component-ում, եւ երրորդը, որ nested component-ների դեպքում child component-ը override-ը անում parent-ին։ Այսքանը React Helmet-ի մասին, հիմա սկսենք մեր isomorphic-ից single pages դեպի isomorphic application ձևափոխումը։ Ցախ մասում պատկերված է մեր սովորական single page application-ի server-ը, ինչ որ բան չի անում, ուղղակի դատարկ HTML-ը ուղարկում։ Չեմ լավ երևում թե չէ, request-ների ժամանակ անկախ URL-ից ուղարկում է դատարկ index.html։
Հնարավորություն ունենք։ Հետև նայել եմ անջատվելու։ Չէ, չի ուզում անջատվի։ Հիմա բավշը չի երեմ։ Հետ հոսանքը ծրագրավորով ախարշը։ Շարժման բաներով ախարշը։ Լա, օքե, ով որ ռեակտին ծանոտ չի, այս մասը պրովայդեր ու մինչե պրովայդերով փակված թագը իրանից ներկայացնում է React application, այս highlight եղած է, ինքը իրանից ներկայացնում է React application, միակ տարբերությունը նման տեսքով մենք React application-ը մեր browser-ում init ենք անում, ունի render method, որով տալիս ենք ես մեկ այն էլեմենտը, որի վրա ինքը պետք է init լինի, միակ տարբերությունը այն է, որ server side rendering-ի դեպքում static router ենք օգտագործում, browser router-ը փոխարեն։ Օգտվում ենք render to string մեթոդից, որը React DOM server-ի մեթոդներից մեկն է։ Կանչում ենք մեր application-ի վրա ու ինքը վերադարձնում է մեր application-ի HTML-ի string-ը։ HTML-ի string-ն է վերադարձնում ու այստեղ պատկերացրեք, սա մեր index-ը HTML-ն է, որը ուղարկում ենք։ Այստեղ root-ը, որտեղ մեր application-ը init է լինում, այստեղ դատարկի փոխարեն մեր գեներացված application-ի HTML-ը attach ենք անում, նոր ուղարկում ենք։ Server-ից ուղարկեցինք այդ փոփոխությունը, հիմա նայենք ինչ փոփոխություն ունենք client file-ում։ Սա մեր single page application-ի client file-ն է, որտեղ application-ը init է անում, ID-ով element-ը վկայում է, ու մեր application-ը browser route-ով ուղակի init է անում։ Այստեղ isomorphic application-ների դեպքում render-ը փոխարեն օգտագործում ենք hydrate մեթոդը։ Hydrate կանչելուց մենք նախատեսում ենք, որ մեր application-ի HTML-ը արդեն պատրաստ է։ Այսինքն ինքը նկարելու փոխարեն մեր application-ը պատրաստի HTML-ի վրա սկսում է event-ներ attach-անել։ Ու այս փուլում կարելի ասել render-ի աշխատանքը բաժանվում է երկու ֆազի, render-ը իրանից application-ին ընդանելուց գեներացնում է HTML-ը եւ event-ները attach-անում։ Իր աշխատանքը բաժանում ենք երկու մասի, առաջին մասը կատարվում է server-ում HTML սարքելը, հենց որ գալիս է client-ի մոտ կատարվում է երկրորդ փուլը աշխատանքի event-ներն attach-անում։ Այս կետում կարելի է ասել, որ մենք արդեն ունենք isomorphic application, որովհետև isomorphic application-ի սահմանումը, ինչպես նաև universal application, universal JavaScript, isomorphic JavaScript, այդ բոլորը մի բանի մասին են, որ մեր application-ը աշխատի միանման թե server-ում, թե browser-ում։ Այսինքն մենք խնդիր լուծեցինք, որ դատարկ HTML-ի փոխարեն մեր application-ի content-ով լի HTML-ը ուղարկեցինք։ Հիմա միջև առաջ անցնելը, եկեք նախ խոսենք ինչ տեսակ web edge-եր ունենք, քանի որ մենք ուզում ենք SEO-ի հարց լուծենք։ Կան edge-եր static content, static meta tag-եր, նման edge-երի համար ոնց որ ասում են, ոչ մի բան չունենք հավելյալ անելու, իրանք իդեալական կաշխատեն, միակ խնդիրը, որ կարող է առաջանալ, դա այն է, եթե դուք այս կոմպոնենտներում, այս edge-երում օգտագործել եք browser specific փոփոխականներ, օրինակ location կամ local storage, կարող է խնդիր առաջացնել, բայց այդ խնդիրը շատ հեշտ է լուծել, կարելի է դրանց նկարումը տեղափոխել կոմպոնենտի lifecycle-ի այն մեթոդի մեջ, որտեղ render to string-ը այդ lifecycle-ին չի հասնում, բայց render-ը հասնում է։ Այդ ձևով կարելի է խնդիրը հեշտ լուծել։ Իրազ դեպքում թե SEO-ի թե առաջ տեսանելի սքրինի խնդիրը համարում եմ լուծած։ Երկրորդ տեսակ edge-երը, որ ունեն dynamic content, բայց իրանց meta tag-երը static են, նման edge-երի համար եւս կարելի է համարել, որ թե SEO-ի թե առաջ տեսանելի սքրինի խնդիրը լուծված է։ Երրորդ տեսակ edge-երը դա մեր մոտ dynamic content, dynamic meta tag-եր։ Այսինքն այս դեպքում մենք SEO-ի հարց չենք լուծում, քանի որ մենք ուզում ենք հստակ content եւ հստակ meta tag-եր տանք, որ search engine-ները կարողանան նորմալ ինդեքսավորեն, դրա համար իր համար մեր արած աշխատանքը բավական չէ։ Ինչի համար բավական չէ, քանի որ dynamic content պետք է նկարենք, dynamic meta tag-եր set անենք, դրա համար պետք է ինչ-որ տեղից server-ից data get անենք, բայց մեկ տեսակ մի անգամս կանչում ենք render to string ու ամիջապես ուղարկում ենք։
Չոր տենց որ data gate անենք, սպասենք resolve լիներ, նոր նկարենք, տենց ոչ մի գործողություն չենք արել։ Դրա համար այդ խնդիրը լուծելու համար նախ եկեք հասկանանք ոնց է React component-ի mounting life cycle-ը աշխատում։ Component-ը init է լինում, ու այդ պահին ինքը վեկալում է store-ից իր անհրաժեշտ data-ն, որը մեր դեպքում դատարկա, քանի որ մենք դեռևս data gate չենք արել։ Դատարկ data-ն է, գալիս է component will mount-ը, իր life cycle մեթոդներից է, գալիս է render-ը, մեր application-ը նկարվում է, հետո component did mount-ը, ու այս կետում մենք կատարում ենք data-ի gate-ը։ Data-ն gate-անում աշխատում է մեր redaxive flow-ն, որ մենք տեսել էինք։ Data-ն երբ որ լինում է store-ում արդեն, գալիս է component-ին update անում ու նորից կանչվում է render մեթոդը ու նկարում է մեր application-ը data-յով։ Այսինքն data-յով նկարելու համար մեր մոտ render-ը երկու անգամ կանչվում է։ Render to string-ի դեպքում պատկերը մի փոքր այլ է, ինքը init-ն է լինում, նորից վերցնում է store-ից իր անհրաժեշտ data-ն, դատարկ, will mount, render ու render-ը վերադարձնում է մեր application-ի HTML-ի string-ը։ Ու դրանով ավարտվում է իր life cycle-ը։ Այսինքն component did mount-ին, որտեղ մենք data ենք ընդհանում, ինքը ընդհանրապես չի էլ հասնում։ Դրա համար ինչ կարելի է անել։ Առաջին տարբերակներից մեկը, եթե component did mount-ին չի հասնում, մեր action-ի կանչը տեղափոխեն component will mount։ Ինչ կունենանք։ Գալիս է դատարկ init-ա լինում, component will mount-ում մեր action-ը կանչում ենք, ինքը գնում է store-ը update-ը անում, բայց մինչև այդ ամեն ինչ տեղի ունենա, render-ը կանչվում է ու HTML-ը վերադառնում է։ Այսինքն, եթե ինչ որ ձև եք arena-ին component will mount-ից կանչված action-ին հետևել, որ ինքը resolve լինի, միևնույնն է, ինքը render-ը արդեն վերադարձրել է։ Դրա համար եթե նորից ուզենանք data-յով կանչենք, պետք է մի անգամ render to string կանչենք, որ render-ը նորից կանչվի ու մեր data-յով նկարենք։ Քանի որ render to string-ը ինքը single thread synchronous process-ը ու expensive կոպիտ ասած գործողությունն է, լավագույն լուծումը չի, որ render to string-ը server side երկու անգամ կանչենք, հաշվի առնելով այն, որ բացի այդել մեր time to first byte-ը մեծ է isomorphic application-ների համար, եթե երկու անգամ կանչեք, պատկերացրեք երկու անգամ մեծ կլինի time to first byte-ը։ Դրա համար ինչ խնդիր ունենք լուծելու։ Մինչև render to string կանչելը մեկ մի քանի գործողություն պետք է անենք։ Նախ, առաջինը պետք է հասկանանք, որ կոմպոնենտն է նկարվելու։ Եթե այդ կոմպոնենտին անհրաժեշտ է data նկարվելու համար, այդ data-ն get անենք։ Ինչի համար, եթե պետք է, որովհետև մենք ասացինք կարող ենք ունենալ static page-եր, որոնց համար data պետք չի։ Սպասենք այդ promise resolve լինի, store-ը լցնենք իրան համապատասխան, իրան անհրաժեշտ data-յով, նոր դրանից հետո կանչենք render to string-ը, վստահ լինելով, որ component-ին անհրաժեշտ data-ն store-ում արդեն կա։ Դրա համար ինչ փոփոխություններ ունենք անելու։ Առաջ փոփոխությունը, որ պետք է անենք, պետք է export-ը մեր component-ից փոխենք։ Վերևում պատկերված է մեր classic single page application-ի file-ից component-ի export-ը, connect ենք անում Redux-ով ու իրան export ենք անում։ Single isomorphic application-ների դեպքում component-ից բացի հավելյալ ինֆորմացիա ենք export անում, ֆունկցիա, որը get-ը անում այն data-ն, որը պետք է մեր application, մեր component-ի նկարվելու համար։ Պարամետրը ստանում store dispatch-անում ինչ որ action, ու եթե անհրաժեշտությամբ կա պարամետրը ստանում, այդ պարամետրով get-ը անում։ Այս ֆունկցիան հավելյալ տալիս ենք, որ մեր component-ին նկարվելուց ժամանակ, երբ որ այս component-ն է, իրան պետք է այս ֆունկցիան կանչել, որը կվերադարձնի data-ի բան promise data-ի, որը պետք է մեր կոմպոնենտը նկարելու համար։ Okay, սա մեր սովորական route-ի օրինակն է, React, ինչ որ իրանից ներկայացնում է React element, մենք փոփոխում ենք, որպեսզի կոմպոնենտից հավելյալ ինֆորմացիան կարողանանք տալ, ձևափոխում ենք JavaScript array-ի, որը մի ամեն մի էլեմենտ է, իրանից նույն փոփոխականներ ունի, path component ու անհրաժեշտության դեպքում ունի fetch data։ Այն ֆունկցիան, որի կանչը կվերադարձնի մեր component-ին անհրաժեշտ data-ն։
քանի որ ինքը արդեն JavaScript RAI-ա սովորական իր RAW-ով չեն կարա նկարենք, որ ինքը որովհետև ինքը արդեն React element չի, դրա համար օգտվում ենք React router config-ի render routes մեթոդից, ինքը պարամետր է ստանում մեր JavaScript RAI-ի route-ը ու վերադարձնում է React component այս տեսքով։ Այս փոփոխությունը արեցինք, հիմա ինչ փոփոխություն ունենք անելու server-ում։ Նախ store ենք պատրաստում, քանի որ մեզի պետքա server-ում store-ում լինի այդ data, server-ում store-ը սարքում ենք, երկրորդ պարամետրը դատարկ object ենք տալի, դա իր initial state-ն է, սկզբնական state-ը դատարկ է։ Ու օգտվում ենք match route մեթոդից, match route-ը էլի React router config-ի մեթոդներից մեկն է, որը պարամետր է ստանում մեր routes list-ը, այն JavaScript array-ը, որ define-ին կարե, ու request path-ը, ու վերադարձնում է item, որի մեջ կա route փոփոխական, ինքը ունի իր մեջ fetch data, եթե մենք define-ին կարե իրան։ Ստուգում ենք, եթե fetch data ունի, կանչում ենք ու դրանով ստանում ենք promise-ը։ Արդյունքում մեր promise-ի object-ում մենք ունենում ենք promise-ների list կամ null-երի list, կախված որ URL-ով է առաջ անգամ մեր component application-ը բացվում։ Promise-ով resolve ենք անում, նոր այդ ժամանակ կանչում ենք մի հատ method, որի body-ին դուք արդեն ծանոթ եք։ Նորից գալիս ենք նոր render to string-ին։ Ինչ ենք render to string-ը տեղափոխել այս կետ, որտեղ մենք ուզում ենք, որ data-ն store-ում լինի, նոր մենք կանչենք render to string, որ վստահ լինենք, որ component-ի init-ի ժամանակ ինքը store-ում իր անհրաժեշտ data-ն ունի։ Այստեղ որ կանչում ենք, արդեն վստահ ենք, որ ունենք։ Այստեղ հավելյալ աշխատանք ունենք անելու helmet-ի հետ կապված, որը meta tag-եր է set անում, քանի որ ինքը heat manager-ն է, այստեղ որ մենք կանչում ենք, մենք heat չունենք դեռևս, քանի որ դեռ attach չենք արի HTML-ը մեր index.html-ի մեջ, դրա համար ինքը heat-ին access չունի այստեղ։ Դրա համար հավելյալ գրում ենք helmet հատուկ isomorphic application-ի համար ունի render static method, որի արդյունքի վրա կանչելով title to string, մեկ է meta to string, ինքը վերադարձնում է մեր title-ը ու բոլոր meta-ները։ Այսինքն մի անգամ meta to string-ով ինքը բոլոր meta tag-երը ունի։ Ու այս server-ում այդ թեն ունենալու ենք թե contentful HTML, թե համարժեք meta tag-եր։ Այսքանը արեցինք, մի փոփոխություն էլ ունենք client-ի մոտ անելու։ Ահա, այստեղ մի բան բաց թողեցի, նաև window-ի ինչ որ փոփոխականին վերագրում ենք store-ի get state-ը JSON string-ify արած, դա վերադարձնելու է մեր JavaScript-ը, որի մեջ կա մի փոփոխական, որը օգտագործել են component-ը նկարելու համար։ Այստեղ խորհրդատրվում JSON serialize օգտագործել, ուղղակի տեղ չեր անում, ի մոտ հանել եմ այդ մասը, որպեսզի անցանկալի script-երից խուսափեք ու ձեր application-ում XSS չաշխատի։ Ու վերադարձնում ենք client-ի մոտ, window-ից վեկալում ենք այդ փոփոխականը, window-ից ջնջում ենք ու store ենք նորից սարքում, ուղղակի երկրորդ պարամետրը, ինչպես ասել էի, դատարկը, դա initial state-ն է, դատարկի փոխարեն տալիս ենք արդեն մեր server-ում ունեցած state-ը։ Ու store-ը փոխանցում ենք hydrate-ին կանչում ու մեր application-ը աշխատում է։ Ինչի համար ենք դատարկի փոխարեն տալի այն state-ը, որը server-ում ունենք, պատկերացրեք, ունեք component data-յով նկարված, եկավ իր init-ի ժամանակ browser-ում արդեն տեղի ունենում store-ից իր data վեկալելը, նայեմ այն store-ում դեռ չկա, որտեղ store-ը դատարկ initial state-ով է ինքս արքե, ստիպված վերանկարում է դատարկով, հետո component did mount-ը աշխատում է, նորից data-ն get-ը անում ու դրանից հետո նոր ինքը նորից data-յով նկարվում է։ Այդ թարթելու process-ը չունենալու համար մենք initial state-ը իրան դատարկի փոխարեն փոխանցում ենք այն state-ը, որը server-ում ունենք։ Այսքանը մեր isomorphic application-ի անցման մասին, հիմա կնայենք մի քանի տեստի արդյունքներ, որոնք արվել են միանման application-ների վրա։ Այդ երկու application-ների միակ տարբերությունը այն է, որ մեկը single page-ը, մեկը isomorphic։ Պետք է հասկացի վերաբերյալ արդյունքը։ Հա, խնդրեմ։ Ստեր ռեդուքսեր օգտագործած մի հատ store ունենք մենք, որը ագին հեշտացնում է ձեր հաթելու մոմենտը վերացնելը, իսկ եթե օրինակ mobix-ը օգտագործես, թե եթե local տարբեր կտորներից ինչ-որ լուծում կա,
WebEx-ը, նա այդ կապ չունի Redux-ա թե WebEx-ը, իրական WebEx-ին ծանոթ չեմ, բայց MobX, հա, կներեք։ Ինքը ուղղակի մի հատ ստոր չի։ Ամեն կոմպոնենտ կարող ունենա իր տարբեր կտոր-կտոր։ Իսկ չեն կարող combine անեք այդ ստորերը ինչ որ root բանը, որովհետև Redux-ը ինքը նույնպես տարբեր ստորեր ա կոպտացած, բայց ինքը combine register ունի։ Հա, ոքի combine-ի ժամանակ ամեն դեպքում այդ combine որ անում եք, չէ՞, 4 ստորերի combine եք անում, այդ պահին ինքարցքով կարակ էլի ինչ որ այնտեղ ուղղակի մի քիչ ուժի զերակով դիտել ալի 10000 ցանոթ է։ Չէ, ցանոթ չէ, բայց ինքարցքով խնդրի լուծումը կլինի ամբողջը։ Ահա, հարցեր ունեք ժողովրդս գետի վրա։ Չէ, անցնենք մեր ամենահաճելի մասին, տեստերի։ Այս տեստը կատարվել է Lighthouse-ի միջոցով, Lighthouse-ի performance test-ն է single page application-ի համար։ Lighthouse-ը հասանելի է թե web extension-ի միջոցով, թե ձեր Google Chrome-ի dev tool-ում audit tab կա, այդտեղ ինքը հասանելի է։ Այստեղ երկու արդյունքի մասին կուզեի խոսել, որոնք չեն երևում։ Այս first meaningful paint-ն է 5990 համարյա 6 վայրկյան, հա, դա այն ժամանակն է, երբ որ Edge-ի համար իր իմաստային content-ը արդեն նկարել է։ Այստեղ կա նաև contentful paint, իրանք նույնն են, բայց էսի կարա ավելի արագ լինի, որ դա հիմնականում լինում է ինչ որ loading-ի նշան, որ էս application-ը init կլինի, բայց մեր դեպքում որ տենց բաներ չունենք, երկուսն են նույնն են։ Այստեղ նայում ենք 6 վայրկյան, հա, ուստեղ նայեք նկարվելու process-ը իր մոտ ոնց է, դատարկներ, հետո ինչ որ նկարում ենք ունենք։ Հիմա նույն Edge-ի համար նայում ենք isomorphic application-ի արդյունքը։ Այստեղ 6-ի փոխարեն 1.55 է, ուստեղ որ նկարելու process-ով են նայեք, դատարկ, ինչ որ content-ը կա, հետո image-ն է load-անում ու բավականին մեծ արդյունք է, կարծում եմ։ Ինչ է։ Հա, վերսը որ նկատեցիք, դրա մասին հիմա կբացատրեմ ինչով, ճիշտն ասած ուզում եք եղծել այդ արդյունքները, հետո փոշմանեցի, ասել լավ, ավել լավ է բացատրեմ։ Web page test-ի արդյունքներն է ու ինչով է պայմանավորված մեր time to interactive-ի խնդիրը, ըստեղ որ նայենք bytes-ին, որ ինչքան է load-ը, մեր single page-ի համար 932 կիլոբայթ է։ Իսկ մեր single isomorphic-ի համար 3 մեգաբայթ է։ Դրա էտի պայմանավորված է նրանով, զուտ որ ես իմ webpack-ի config-ները սխալ եմ արել ու հետեւաբար bundle-ը մեծ է եղել, այնտեղ եթե webpack-ին ծանոթ եք, բան isomorphic application-ների համար target-ը ոչ թե պետք է web նշենք, այլ node պետք է նշենք, ոնդե node external-ների խուսափելու ինչ-որ հավելյալ ֆունկցիա կանչեք։ Այդ ժամանակի մեծությունը զուտ սրա հետ է կապված։ Այստեղ երկու արդյունքի մասին կուզեի խոսը։ Single page-ի համար first byte-ը 0.12-ս է, իսկ isomorphic-ի համար 0.19-ը, ինչպես որ ասել ենք, isomorphic-ի դեպքում time to first byte-ը ավելի մեծ է, իսկ start render-ը 2.1-ը single page-ի համար, իսկ isomorphic application-ի համար 0.8-ը, որը էլի բավական մեծ արդյունք է։ Երրորդ տեստը, որ արվել է, մենք ասացինք, որ CEO-ի խնդիր ենք լուծում, բայց սրանով նաև լուծվում է մեր URL-ների social media-ներում share լինելու տեսքը, թե ինչպեսի տեսք ունեն իրանք։ Սա սովորական Facebook sharing debugger-ով link-ի տեստն է։ Ստե link-ի preview-ն նաև ինչ տեսք ունի, ինչ որ domain-ն է, հետո մի հատ է domain-ն է ավելի մուգ, որ վստահենք այդ domain-ն է, իսկ isomorphic application-ների դեպքում տեսքը բավականին լավն է։ Ունենք image, ունենք domain, ունենք title, ունենք description։ Սա ևս մեկ առավելություն է isomorphic application-ը, որ տալիս է մեզ single page application-ի համեմատ։ Ու այստեղ կան օգտակար հղումներ, առաջի երկուսը դա այդ application-ներն է, դուք եթե ունեք ձեր ցանկալի տեստի թուլերը, դու կարող ես տեսնակ այդ երկու application-ները եւ performance տարբերությունը տեսնակ։ Ստե օգտակար React Router config-ն է, իր մասին կարող եք արդալ։
մեկ է OpenGraph պրոտոկոլի, եթե ծանոթեք, OG title-ներ React Helmet-ի մեջ, եթե տեսակ, դրանք ապահովում են տենց մեր link-երի գեղեցիկ տեսքը, ինքը իրականում մեծ չի, մոտ 10 րոպե կպահանջվի կամ 20 ձեր համար իրանց ծանոթանալու համար։ Հարցեր ունեք։